Հաղորդման գործընկերն է Ellipse ընկերությունը։ Ellipse 20 տարուց ավելի անվտանգության համակարգերի ոլորտի առաջատարը Հայաստանում։ Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է բարի երեկո։ Այսօր մեր ծրագրում կարող եք դիտել։ Բազմափորձ բնակարանագողը առանց մեծ ջանքերի ներսեր մտել երկրորդ հարկի պատուհանից եւ հեշտությամբ թռցրել բավական մեծ արժողության ավար։ Երբ մեղքը բարդում ես ուրիշի վրա ու միաժամանակ անազնիվ եկամուտից քո բաժինը պահանջում, կասկածները խորանում են։ Վիճաբանության հետևանքով պատկերն այսպիսին էր. երկու վթարված մեքենա և ծանր ու թեթև մարմնական վնասվածքներով երկու քաղաքացի։ Հայաստանի ոստիկանությունը, կարևորելով անմիջական գործընկերությունը օտարերկրյա իրավապահների հետ, ընդլայնում է իր համագործակցության շրջանակը։ Օրերս Հայաստանում էր Չեխիայի ներքին գործերի նախարարության պատվիրակությունը։ Նոյեմբերի 6-ին ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության գեներալ մայոր Արթուր Օսիկյանը հանդիպեց Չեխիայի ներքին գործերի նախարարության պատվիրակության անդամների հետ, ողջունելով հյուրերին նա բեղմնավոր աշխատանք և համագործակցության ոլորտում հաջողություններ մաղթեց, հույս հայտնելով, որ հայ գործընկերների հետ շփումները արդյունավետ կլինեն։ Պատվիրակության ղեկավար Մարտին Լինհարթը գոհունակություն հայտնեց ջերմ ընդունելության, Հայաստանից ստացած տպավորությունների և հայ գործընկերների կողմից համագործակցության փորձի փոխանակման պատրաստակամության համար։ Ճանաչողական այցի շրջանակներում քննարկվեցին հանցագործությունների դեմ պայքարի ոլորտում համագործակցության վերաբերյալ համաձայնագրի նախագծի դրույթները, պատվիրակության աշխատանքային խմբերը ոստիկանության մի շարք ծառայություններում ծանոթացան հայ գործընկերների աշխատանքի մեթոդներին ու ձեռքբերումներին։ Աշխատանքային խմբերը մասնավորապես եղան կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչությունում, ոստիկանության կրթահամալիրում, հասարակական կարգի ապահովման վարչությունում, ուսումնասիրեցին հանցավորության դեմ պայքարի մեթոդները, ծանոթացան ոստիկանական կադրերի պատրաստման գործընթացին, արտաքին ծառայության կազմակերպման աշխատանքներին։ Կա հանցատեսակ, որ մեծ հաշվով և գողություն է, և սպանություն, նույնիսկ ինքնասպանություն։ Ապուրինի ծառահատումն է, ծառահատում չէ, անտառահատում է, և դրա դեմ պայքարում ոստիկանությունը որդեգրել է առավելագույնս հետևողական լինելու սկզբունքը։ Ոստիկանության պետի ցուցումով նոյեմբերի 6-ից 7-ը Տավուշի մարզում ծավալուն գործողություններ են իրականացվել Ապորինի անտառահատման դեպքերի բացահայտման ուղղությամբ։ 15.790 գազելաճթոնի կանգար կատարի։ Ընդամենը մեկ գիշերվա ընթացքում կանգնեցվելու համապատասխան տարածք է տեղափոխվել շուրջ 6 տասնյակ բեռնատար ու կիսաբեռնատար ավտոմեքենա, որոնցից երկուսը բեռնված են եղել տախտակով, երկուսը ընկուզեն ու փայտով, որի 1 խորանարդ մետրի շուկայական գինն ի դեպ 300 000 դրամ է, իսկ մնացածը վառելափայտով։ Մինչ այս գործողությունն էլ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հայտնաբերվել է շուրջ 100 մեքենա, որոնք կներգրավվեն արդենից սկսված քնության ընթացքում։ Ստուգումներ են իրականացվել 18 փայտամշակման ձեռնարկություններում, սղոցարաններ, չորանոցներ եւ այլն։ Ոստիկանության մի շարք ստորաբաժանումների համագործակցությամբ մի քանի ժամվա ընթացքում բերմանը ենթարկվել 55 անձ, մեկը ձերբակալված է։ Եվ այնուամենայնիվ ոստիկանության թիրախը ոչ փայտ տեղափոխող վարորդն է, ոչ էլ փայտահատ գյուղացին, թիրախը նրանց պատվիրատուներն են, որոնք շրջանցելով օրենքն ու օրինականությունը արդյունաբերական նպատակներով իրենց եկամուտի ու շահի հրամայականով ոչնչացնում են անտառը։ Ի դեպ, որոշ լրատվամիջոցներ, որ նախկինում ոստիկանությանը մեղադրում էին Ապորինի անտառահատությունը չկանխելու մեջ, հիմա էլ շտապեցին ահազանգ հնչեցնել, իբր կանգնեցվել են նաև համապատասխան փաստաթղթեր ունեցող մեքենաները։ Իրականությունն այն է, որ գործողության ընթացքում հայտնաբերվել և արգրավվել են փաստաթղթեր, որոնք կամ կեղծ են, կամ ժամկետանց, հայտնաբերվել են հատում նարգելված ծառատեսակներ կտրելու դեպքեր, փաստաթղթում նշված և առկա փայտանյութի տեսական ու անհամապատասխանության դեպքեր և այլն։ Նշանակվել են տասնյակ մասնագիտական փորձաքննություններ, կատարվում են ստուգումներ, որոնց ընթացքում ոչ միայն վերջնականապես կճշտվեն անտառի Ապորինի արդյունահանմամբ զբաղվող վայ ձեռնարկատերերը, այլև նրանց այսպես ասած տանիքները, որոնք առավել խիստ պատասխանատվություն են կրելու, հատկապես եթե ոստիկան են կամ բնապահպան, որովհետև պահապանի կոչմանը դավաճանացի պատասխանատվությունն անհամեմատելի է։ Ես անցյալ խորհրդակցության ժամանակ խոսեցի, ծառահատումներ, անտառահատումներ թեմայով։
Ինձ վիրավորում է, որ ստվերում են մեզ ոստիկաններից և մեղադրում են, որ մենք այդ գործի մեջ կանք։ Ես կարծում եմ, որ ձեր, հատկապես այդ տարածքի ոստիկանության խնդիրն է սրբել ձեր վրայից այդ խոսակցությունը։ Կոնկրետ քայլերը պետք է լեզվություն։ Կրկնում ենք, ոստիկանական գործողությունների թիրախը բեռնափոխադրման համար չնչին գումար ստացող վարորդը առավելևս գյուղացին չէ, որը կամազներով չի տեղափոխում իր վառելափայտը, միլիոններ չի սարքում իր դժվար ապրուստով։ Ավելին, գյուղացին անտարից գողանալու, անտար սպանելու անհրաժեշտություն չունի, յուրաքանչյուր գյուղաբնակ ընտանիքի 8 խորանարդ մետր անվճար վառելափայտ է հատկացվում։ Նաև գյուղացին հրաշալի գիտի, որ անտարը ոչ միայն իր, այլև զավակների ու թոռների ապրուստն ու ապագան անտարասպաններին ուրիշ տեղ փնտրենք։ Մի փոքր թվաբանություն, միայն Իջևանի շրջանում շուրջ 5 տասնյակ փայտամշակման ձեռնարկություն է գործում, ենթադրելի է, որ նույնքան էլ անտար հարստություն ունեցող մյուս տարածաշրջաններում, եւ այդ ձեռնարկություններն աշխատում են գիշեր-ցերեկ, քանի որ պատվիրատուներն ու տանիքները ոչ մի կերպ չեն հագենում։ Իսկ Հայաստանը տայգա չէ, Հայաստանում դարեր շարունակ մարդիկ ծառ են տնկել մերկու մեռած տարածություններին կենթանություն տալով։ Դարեր շարունակ, իսկ կենթանին մերցնելու համար մեկ բենզասղոց ու մի քանի րոպե ժամանակ է հարկավոր, նաև անսահման ագահություն ու կարճամտություն։ Ինքնասպանության այս ընթացքը պետք է կանգնեցնել բոլոր հնարավոր ու անհնարին միջոցներով, առանց ուշադրություն դարձնելու ցանկացած նենգափոխման ու ապատեղեկատվության։ Հետևաբար, ոստիկանության գործողությունները շարունակական և ավելի ծավալուն են լինելու, մինչև տեսանելի բնապահպանական աղետի լիակատար բացառում։ Բազմափորձ գողի աչքից չէր վրիպել վանդակաճաղերի բացակայությունը։ Ավելին, ամենայն հավանականությամբ նա երկար ուսումնասիրել ու պարզել էր, որ մի քանի օր տուն դուրս ու ներսանող չկա։ Ավելի հարմար տարբերակ դժվար էր պատկերացնել, մեկ բան հաշվի չէր առել՝ ոստիկանների պրոֆեսիոնալիզմը։ Սեպտեմբերի 17-ից 22-ն ընկած ժամանակահատվածում գողություն էր կատարվել մայրաքաղաքի Բայրոնի փողոցի շենքերից մեկում։ Գողության թիրախ էր դարձել Ռուսաստանի Դաշնության միգրացիոն ծառայության հայաստանյան ներկայացուցչության տնօրենի վարձակալած բնակարանը։ Բացել էին պատուանն ու հափշտակել մեծ արժողության կանացի իրեր, ժամացույցներ, նոթբուկ։ Տեղի ունեցածը հնարավորինս արագ բացահայտելու նպատակով ոստիկանության կենտրոնականի բաժնում մի քանի օպերատիվ խումբ ստեղծվեց։ Քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողների կողմից ստուգվեց կասկածյալների շրջանակը, ուսումնասիրվեցին և մանրամասն վերլուծվեցին ստացված տեղեկությունները։ Օպերատիվ տեսադաշտում հայտնվեց Մարգարյան փողոցում ժամանակավորապես բնակվող, նախկինում 4 անգամ բնակարանային գողությունների համար դատապարտված Տավրոս Ոսկանյանը։ Ձեռնարկած լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Տավրոս Ոսկանյանին հայտնաբերել և բերման են ենթարկել ոստիկանության կենտրոնականի բաժին։ Օպերատիվ բացատրական և քնչական աշխատանքների արդյունքում 30-ամյա Տավրոս Ոսկանյանը խոստովանական բացատրություն տվեց։ Գողության ժամանակ ներկայիս վանդակաճաղերը դեռ չեն եղել, ինչն էլ բազմափորձ բնակարանագողին հնարավորություն էր տվել առանց մեծ ջանքերի ներս մտնել երկրորդ հարկի պատուանից և հեշտությամբ թռցնել բավական մեծ արժողության ավարը։ Նույն օրը խուզարկվեց նաև Ոսկանյանի վարձակալած բնակարանը, որտեղից հայտնաբերվեց հափշտակված Toshiba Magnishi նոթբուկը, թանկարժեք մուշտակները, տարբեր տեսակի օծանելիքները, ձեռքի ժամացույցներն ու տարատեսակ այլ իրեր։ Գողոնն արգրաված է, Տավրոս Ոսկանյանը ձերբակալված։ Քննությունը վարում է ոստիկանության կենտրոնի քնչական բաժինը։ Ոստիկանների հիմնավոր կասկածներ ունեն, որ Ոսկանյանը մայրաքաղաքի տարբեր վարչական շրջաններում կատարել է այլ գողություններ ևս, որոնց բացահայտման ուղղված աշխատանքները շարունակվում են։ Գողի համար գլխավորը տուն մտնելն է, գողունի թե աշկարա էական չէ։ Հոկտեմբերի 10-ին և 11-ին ոստիկանության շենգավիթի բաժնում բնակարանային գողության երկու դեպք էր արձանագրվել, երկու դեպքում էլ գողացողները կանայք էին, որ բնակարան էին մտել հագուստի վաճառականի անվան տակ ու փող գողացել։ Հուսով ենք, որ տեսանյութը կունենա նաև ճանաչողական ու կանխարգելիչ նշանակություն։ Գողությունների բացահայտման ուղղությամբ ձեռնարկվեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ, արդյունքում նոյեմբերի 2-ին ժամը 17:30-ի սահմաններում ոստիկանության Շենգավիթի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում ստացված օպերատիվ տվյալներն իրացնելով ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի աշխատակիցների հետ համատեղ քանաքեր 6-րդ փողոցից գողությունը կատարելու կասկածանքով բաժին բերվեցին 1966 թվականին ծնված Էլմիրա ու Գայանե Սարգսյանները։ Նրանք
բաժնում հայտնեցին, որ ընդամենը առևտրով էին զբաղվում և առնչություն չունեն կատարված գողությունների հետ։ Ես ոչ մի բան չեմ, ես ապրանք եմ տարել, ցույց եմ տվել։ Չէ, չէ, ես չեմ եղել։ Ոչ մեկի տնից ես ոչ մի բան չեմ վերցրել։ Սակայն ոստիկանների Խաչաձև հարցաքննությունների արդյունքում պարզվեց, որ կանայք ոչ միայն անմեղ չէին, այլև մեղքը գցում էին իրար վրա։ Էլմիրա Սարգսյանը և Գայանե Սարգսյանը նախնական համաձայնության գալով մտել են Երևան քաղաքում բնակվող տարբեր քաղաքացիների բնակարաններ, իրենց վարած խոսակցություններով շեղել նրանց ուշադրությունը և այնտեղից կատարել գաղտնի ապշտակություններ։ Կրոջս հետ եմ եղել, ասենք։ Ես չեմ եղել։ Պարզվեց նաև, որ գողությունները երկու դեպքով չէին սահմանափակվել, իսկ տուժողներն անհամեմատ շատ են։ Գողություններն էլ միայն երկուսով չէին կատարել, երբեմն նրանց էր միացել Էլմիրայի քույրը 1972 թվականին ծնված Ալվարդ Սարգսյանը։ Կանայք փորձեցին արդարանալ, թե իբր բնակարաններ չեն մտել գողություն կատարելու հատուկ կանխամտությամբ։ Քույրս է խոսքի վերցրել, ինչ իմանա, ինքնավ եկալ է, ես չեմ էլ տեսել, հերիքանակա։ Հնարավոր է, բայց երբ մեղքը բարդում ես ուրիշի վրա ու միաժամանակ անազնիվ եկամուտից քո բաժինը պահանջում, կասկածները խորանում են։ Իսկ հարցին, թե եթե անգամ առաջին դեպքը կատարվեց ձեր կամքից անկախ, ինչու երկրորդին էլ համաձայնեցիք, տիկին Էլմիրան պատասխանեց. Տխել կելի, ուղիղ։ Սարգսյանների հանցավոր գործողություններից տուժած քաղաքացիները կարող են դիմել ոստիկանության Շենգավիթի կամ մոտակա բաժին։ Իդեպ, նույն օրը ոստիկանության Շենգավիթի բաժնում բացահայտվեց բնակարանային գողության եւս մի դեպք։ Սմբատ Զորավարի փողոցի տներից մեկից գողացել էին կենցաղային իրեր։ Իրացնելով օպերատիվ տվյալները, բաժնի աշխատակիցները գողությունը կատարելու կասկածանքով վերման ենթարկեցին 1974 թվականին ծնված Արմեն Հարությունյանին, որը խոստովանեց հանցանքը։ Մտել եմ հարևանիստուն, տալել եմ տախտակ, երկու հատ ունիվալնիկ, երկու հատ ունիտաս։ Նախաքննությունը շարունակվում է։ Մեր հայրենակիցները կարծես մի մեծ մղում ունեն ապացուցելու դասականների գրածների հավերժ արդիականությունը։ Գավառում կատարված ու լուրջ հետևանքներ ունեցած խուլիգանությունը մի կաթիլ մեղրից տարբերվում էր միայն նրանով, որ նույնիսկ մի կաթիլ մեղր մեջտեղում չկար։ Աշնան վերջին ամիսը ոստիկանության գավառի բաժնի ծառայողների համար բավական ծանր աշխատանքային սկիզբ ունեցավ։ Նոյեմբերի 2-ի երեկոյան գավառում վիճաբանություն էր եղել, հնչել էին կրակոցներ, դանակարություն էր կատարվել։ Վիճաբանության հետևանքով պատկերն այսպիսին էր. երկու վթարված մեքենա և ծանր ու թեթև մարմնական վնասվածքներով գավառի բժշկական կենտրոն տեղափոխված երկու քաղաքացի։ Զազյան Կարենը գավառի բժշկական կենտրոնն է ընդունվել ամսի 2-ին։ Պարանոցի առաջային հատվածի ծակած կտրած վերք, որով այնի առաջային պատի ծակած կտրած թափանցող վերքեր և աջ նախաբազուկի կտրած վերք։ Ոստիկանության գավառի բաժնի ծառայողները կատարվածի մասին տեղեկանալուն պես գործի անցան։ Ձեռնարկվեցին անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Մեծ ջանքերի ու հմտության շնորհիվ հաջողվեց ցանկալի արդյունքին հասնել կարճ ժամանակում։ Շուտով բացահայտվեց և դանակարության մասնակիցների ինքնությունը, և դեպքի վայրը, ավելի ճիշտ վայրերը։ Վիճաբանությունը սկսել էր ժամը 23-ի սահմաններում քաղաքի Ազատության փողոցում։ Գևորգ Մելքոնյանը ավտոմեքենայով երթևեկելիս ճանապարհը զիջելու ազդանշան էր տվել հետագայում հիվանդանոցում հայտնված Կարեն Զազյանի եղբորը Վարդգեսին, որն էլ վիրավորվելով դրանից մեքենայով հասել էր Մելքոնյանի հետևից ու կանգնեցրել։ Սկսել էին վիճաբանել, ընդհանուր հայտարարի չէին եկել և որոշել էին վեճը շարունակել քաղաքից դուրս Բուդակոյի կոչվող տարածքում։ Մինչտեղ հասնելը Վարդգեսը զանգել և կանչել էր եղբորը Կարենին ու ընկերոջը։ Ճանապարհին Նիվա Մակնիշի մեքենայով նրանց էր միացել նաև Զազյանի մյուս ընկերը Տարոն Աբրահամյանը։ Հիմնական իրադարձությունները զարգացել էին հենց Բուդակոյի կոչվող վայրում, տեղ հասնելուն պես շարունակել էին կիսատ թողածը։ Դարձյալ չեն եկել ընդհանուր հայտարարի և շուտով մեջտեղ էին անել իրենց համարիչները՝ գազային ատրճանակ և ծալովի դանակ։ Վիճաբանությունն աստիճանաբար քաշքշուկի էր վերածվել, որի ընթացքում Վարդգես Զազյանը ռեկ տեսակի գազային ատրճանակով 3 անգամ կրակել էր Գևորգ Մելքոնյանի դեմքին։ Մելքոնյանը մի կերպ հասել էր իր մեքենային և վերցնելով ծալովի դանակը արվածներ հասցրել Կարեն Զազյանին։ Տուժողին անմիջապես տեղափոխել էին հիվանդանոց, իսկ Մելքոնյանը դիմել էր փախուստի, բայց պատմությունն այսքանով էլ չէր ավարտվել։
Հետո որ ես ողբուրսալու նշում եմ, լինի բան չեմ գոլում, պոտկրացնեմ, ինչ էլ ինչ չէ։ Հիվանդանոցի ճանապարհին Զազյանն իր Mercedes-Benz մակնիշի ավտոմեքենայով բախվել էր Տարոն Աբրահամյանի Նիվային, Նիվան շրջվել էր, Աբրահամյանն էլ վնասվածքներ էր ստացել ու նույնպես տեղափոխվել Գավառի բժշկական կենտրոն։ Դեպքի արդիվ Գեղարքունիքի մարզի քնչական բաժնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 34-104 հոդվածի առաջին մասով հարուցվել է քրեական գործ, նախագծման ընթացքում նշանակվել են դատաբժշկական, դատաքիմիական, դատահետքաբանական, դատաձգաբանական և դատակենսաբանական համալիր փորձաքննություն։ Գևորգ Մելքոնյանը ձերբակալված է, քննությունը վարում է ոստիկանության Գեղարքունիքի մարզի քնչական բաժինը։ Ցանկացած երկրում ժամանակ առ ժամանակ լինում են խժդժություններ, մեծ ու փոքր միջադեպեր և ոստիկանությունն է, որ պետք է պահպանի հասարակական կարգը, կանխի ծանր հետևանքները։ Իսկ դրա համար պետք է ոստիկանությունը միշտ պատրաստ վիճակում լինի։ Իհարկե, մաղթանքը մեկն է, թող միայն վարժանքներ ու ստուգատեսներ լինեն, ինչը եղավ և նոյեմբերի 7-ին։ Նոյեմբերի 7-ին ոստիկանության զորքերի զորամասում տեղի ունեցավ մարտավարամասնագիտական զորավարժություն։ Ներկային ոստիկանության պետի տեղակալներ՝ ոստիկանության գեներալ-լեյտենանտ Հովանես Հունանյանը, ոստիկանության գեներալ-լեյտենանտ Սաշա Աֆյանը, գեներալ-մայոր Լևոն Երանոսյանը, բարձրաստիճան սպաներ։ Զորավարժությունը ցույց տվեց, որ ոստիկանության զորքերը պատրաստ են կատարելու իրենց ծառայողական պարտականությունները։ Զորավարժությունից հետո ոստիկանության զորքերի հրամանատար ոստիկանության պետի տեղակալ գեներալ-մայոր Լևոն Երանոսյանը պարգևատրեց աչքի ընկած ծառայողներին։ Սպորտը, հատկապես սիրողականը, իր հետ բերում է բազում դրական հետևանքներ, այդ հետևանքներից զուրկ չէ նաև արդեն ավանդական դարձած ամենամյա վարչապետի գավաթ ֆուտբոլային մրցաշարը։ Սիրողականը սիրողական, բայց բորբոքվող կրքերն ու հաղթանակի հասնելու կամքը պրոֆեսիոնալներից պակաս չէին։
Պետական կառավարման մարմինների աշխատակիցների ֆիզիկական պատրաստվածության բարձրացման, նրանց շրջանում մասսայական սպորտի ու առողջ ապրելակերպի արմատավորման նպատակով անցկացված Հայաստանի Հանրապետության վարչապետի գավաթ 2012 ֆուտբոլային մրցաշարին մասնակցում էր պետական կառավարման մարմինների 14 թիմ։ Համար և անզիջում պայքարի արդյունքում կիսաեզրափակիչում հանդիպեցին ոստիկանության և պաշտպանության նախարարության ֆուտբոլային թիմերը։ Դաշտում բավական դիտարժան և դրամատիկ պայքար ծավալվեց։ Հիմնական ժամանակում թիմերից յուրաքանչյուրը 4-ական գնդակ խփեց և խաղի ելքը որոշվեց հետխաղյա 11 մետրանոցներով։ Ավելի դիպուկ գտնվեցին պաշտպանության նախարարության թիմի ֆուտբոլիստներն ու դուրս եկան եզրափակիչ, որտեղ էլ խոշոր 5-0 հաշվով հաղթելով կրթության և գիտության նախարարության թիմին ճանաչվեցին մրցաշարի հաղթող։ Հայաստանի Հանրապետության դատախազության թիմին 4-3 հաշվով հաղթեց և երրորդ պատվավոր հորիզոնականը զբաղեցրեց ոստիկանության թիմը։ Հաղթական գավաթը ֆուտբոլիստերին հանձնեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Մրցանակներ հանձնվեցին նաև լավագույն դարպասապա, պաշտպան, կիսապաշտպան, խաղացող, ռմբարկու և ամենակարգապատիմ անվանակարգերում։ Մեր հաղորդումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ հինգշաբթի։ Ցտեսություն։